Հանրապետություն, պարոն Միրոմյան, կառավարության եզրակացության մեջ նշված է, որ բյուջետային գրասենյակի ձևավորման համար անհրաժեշտ կլինի 27 միլիոն դրամ ծախս։ 2015 թվականի պետական բյուջեով ուղղակիորեն նախատեսված չէր կարող լինել, որովհետև բյուջետային գրասենյակի մասին կամ ազգային ժողովի կանոնակարգում համապատասխան փոփոխություններ չեն կատարվել, ուժի մեջ չեն մտել այդ փոփոխությունները։ Հիմա արդյոք մենք այս տարի հնարավորություն կունենանք ձևավորել այսպիսի գրասենյակ, եթե պետական բյուջեով չենք նախատեսել նման գումար։ Պարոն Մինասյանը պարզաբանեց, որ ազգային ժողովի բյուջետային միջոցների շրջանակներում հնարավոր է խնդիրը լուծել, բայց այնուամենայնիվ մենք պետք է փորձենք հստակ հասկանալ այս օրենքը ուժի մեջ է մտնելու պաշտոնական հրապարակում իսկ 10 օր անց, և դրանից հետո պետք է համապատասխան գործընթացներ իրականացվեն, ձևավորվի գրասենյակը, թե մենք ստիպված պետք է լինենք 2016 թվականի պետական բյուջեով նախատեսել գումարներ և այդ ժամանակահատվածից ձևավորել այս գրասենյակը։ Շնորհակալություն, բնականաբար, եթե 2015 թվականի պետական բյուջեի նման գումարներ նախատեսված չեն, հնարավոր իրականացման եղանակը, դա ազգային ժողովին հատկացված ընդհանուր հատկացումների շրջանակներում նման գումարներ նախատեսելն է։ Այսինքն, այսօրվա գործող իրավական ակտով, եթե մենք որևէ այլ փոփոխություններ չենք կատարում, բնականաբար մնացած այլ օրենքներում, ապա միակ տարբերակը ֆինանսական տարբերակներից հիմնականը դա ազգային ժողովին հատկացված միջոցների 2015 թվականի ազգային ժողովին հատկացված միջոցների շրջանակներում այդ գումարների ֆինանսավորումն է համապատասխան վերաբաշխումներ կատարելու եղանակով։ Շնորհակալություն։ Գրուն Նահապետյան։ Պարոն Միրոմյան, ազգային ժողովի բյուջետային ֆինանսավորման հայտը ներկայացնելիս և բյուջեն ընդունելիս ազգային ժողովի մասով բոլոր ծախսերը հաշվարկված են եղել։ Եվ այդ նույն տրամաբանությամբ մենք կարող ենք ցանկացած մի նոր մարմին ձևավորել, դրա համար չնախատեսել պետական բյուջեով գումարներ և ասել ազգային ժողովի բյուջեի շրջանակներում կկարողանանք մենք խնդիրը լուծել։ Ես սկզբունքորեն չեմ ընդունում այդ մոտեցումը։ Անկախ գումարի չափից, ուղղակի մենք պետք է պարտավորված լինենք պետական բյուջեով հատկապես այս մարմնի ստեղծման և գործունեության համար նախատեսել միջոցներ։ Շնորհակալություն, սովորաբար հիմնականում դա կատարվում է վերաբաշխումների եղանակով, եթե տարբեր ծախսային հոդվածներով հնարավոր է իրականացնել վերաբաշխումներ, իսկ պրակտիկան ցույց է տալիս, որ սովորաբար դա հնարավոր է լինում իրականացնել, որոշակի հոդվածներով ունենալով խնայողություններ, որպես կանոն կարծում ենք, որ հարցի կարգավորման տարբերակը համենայն դեպս այս պահին գործող իրավական ակտերի շրջանակներում դա կարող է լինել։ Շնորհակալություն։